Այս երգի պրեմիերը նախատեսված էր ապրիլի առաջին օրերին։ Պատրաստ էր անգամ մասին առաջինալիքի ռեպորտաժը։ Պատերազմը վերախմբագրեց մշակութային օրակարգը, սակայն արվեստի մշակները նույնպես չեն ուզում պատերազմի իրենց ճակատը անգործ թողնել։ Իրենց բաժին կռիվ ու պատվով ուզում են տեղ հասցնել։ Նորություն ասած չենք լինի, եթե ակնարկենք մեր հակառակորդի ոտնձգությունների մասին նաև այդ դաշտում։ Միայն տեսնել էր պետք թշնամու վայնասունը տակավին վերջերս թողարկված Ղարաբաղցին երկի տեսահոլովակի շուրջ։ Համացանցում հազարավոր գրառումների համատեքստում դարձյալ ագրեսիայի կոչեր էին։ Այնպես են նկարել, ասես Ղարաբաղը երջանիկների կենտրոն լինի։ Ինչ երկ ուզում եք նկարեք, մեկը Ղարաբաղը մերն է լինելու։ Ղարաբաղի հարցը կլուծվի միայն պատերազմով։ Նման հիստերիային ի պատասխան Արցախի ձայն նախագիծը հերթական հարվածն է հասցնում։ Ժամեր առաջ հրապարակվել է Արցախյան հորովել տեսահոլովակը, որը պայքարի ևս մի ուղերձ է բոլորին, պատերազմ ցանկացողներին, որ ոչինչ չի ստացվի, աշխարհին, որ մենք մեր արժեքներով կայունենք մեր հողում։ Զարմանալի մի բան, երբ որ մենք տխրում ենք, մենք հորովել ենք երկում, երբ որ մենք ուրախանում ենք, հորովել ենք երկում, երբ որ պետական համեր կա, հորովել ենք երկում, երբ որ երկիրն ենք ուզում ներկայացնել, այս հորովելը անպայման իր տեղ ունի։ Իմ համար հորովելը ուղղակի երկ չի, երևույթը։ Այդ երևույթը խոշոր կառուցվածքի ժողովրդական հորինվածք է, որ անցյալից մինչև մեր օրեր հասել է առանց հմայքն ու խորհուրդը կորցնելու։ Տեսահոլովակի առաջնախաղը հեղինակները վերնագրել են այսպես. «Հողը պիտի պահենք, որ հո ասենք»։ Այս գաղափարի ակտուալությունը թվում է մարած էր խորհրդային տարիներին, սակայն ոչ, այլապես հայտնի արցախցի բանաստեղծ Գորգեն Գաբրելյանը իթիվս այլ ժողովրդական արժեքների չեր մշակի ու փոխանցի սերուներին։ Լիրա Քոչարյանն ասում է, որ իրենք էլ իրենց հերթին Գաբոապու հանճարեղ մշակումը փորձել են նոր սերնդի համար ընթերնելի ոճում փոխանցել։ Հորովելը ավելին է, քան աշխատանքային երգը։ Հորովելի մեջ կա և պայքար, կա և հուզմունք, կա և ուրախություն, այն ամենը, ինչ կա մեր կյանքում այսօր։ Այս տեսահոլովակը ևս մի քայլ է դեպի այն խնդիրը, որ մենք փորձում ենք ապացուցենք, որ այսօր կա Արցախում երիտասարդություն, որը տերն է իր հողի, տերն է իր ազգային արժեքների և փորձում է փոխանցել մյուս սերունդներին։ Բոլոր հորովելներում առկա միայն դարդ ու ցավը չէ, որ պիտի ընդգծվի, այլ նաև այն պայքարը, որ հավերժ է պահում ազգը և մղում նրան սխրանքների։ Հայկական երկրորդ հանրապետության 25-ին էր նվիրված հոլովակի թողարկումը։ Եվ որքան էլ պահպանվի այս օրերի տոնայնությունը, միևնույն է, հորովելը պայքարելու է հանուն արարման, հանուն լույսի, հանուն սիրո։ Մենք մեր իրականությունից չենք կարող կտրվել, և եթե մենք այսօր հորովելը բերում ենք մեր օրեր, մեր իրականություն, մենք պիտի նաև մեր այդ, այսպես ասած, տակտիկան և ստրատեգիան նաև այստեղ ունենանք, և մենք ունենում ենք դա։ Օրահո, Արցախը շարունակում է աշխարհին ցույց տալ, որ բանում է մահին հակառակ, որ ապրում է հանուն խաղաղության։ Ընդամենը ժամեր առաջ լույս են ծայված կտավային այս գործին, բարի երթ։ Thank you.